Օրինալ է մեր Տեր Հիսուսի անունը Հավիթյան։ Ուրեմն այսօր ես ուզում եմ խոսել մեր Տեր Հիսուս Քրիստոսի մասին եւ որպես թեմայից վերնագիր այսպեսի վերնագիր եմ ընտրել՝ ով է Հիսուս Քրիստոսը։ Իհարկե կարևոր եմ համարում այսօր նորից խոսել այս շատ կարևոր հարցի շուրջ, որպեսի տեսնենք, թե նախ ինչ վկայություններ կան գրված Սուրբ գրքում Տեր Հիսուսի մասին, որ Աստծո կողմից է վկայված, եւ երկրորդ նպատակը սա է, որ տեսնենք, թե որքանով ենք մենք ճանաչում Հիսուս Քրիստոսին։ Այսինքն իմ այսօրվա խոսքից նպատակը սա է, որ տեսնենք, թե արդյոք մենք ճանաչում ենք Հիսուս Քրիստոսին այնպես, ինչպես Սուրբ գիրքն է վկայում նրա մասին, թե մենք ունենք մեր ենթադրությունները, մեր կարծիքները։ Նախ կուզեմ ես սա նշեմ, ժողովուրդ, որ իրականում Տեր Հիսուս Քրիստոսի աշխարհ գալը, աշխարհում հայտնվելը պատահականություն չէր։ Այն նախորոք ծրագրված եւ որոշված էր Աստծո կողմից։ Նախորոք խոսվել էր մինչեւ իր գալը մարգարեություններում, մարգարեական շատ գրվածներում, որտեղ այն ուներ կարևոր նպատակ ամբողջ աշխարհի մարդկության համար։ Եվ եկավ ժամանակը, որ Տեր Հիսուս, երբ որ եկավ աշխարհ, սկսեց քարոզել մարդկանց, սովորեցնել, Աստծո նպատակը դա էր, որ այո, ժողովուրդը ճանաչի եւ ընդունի Քրիստոսին նրա համար, ինչի համար որ նա եկել էր։ Եվ սա այնքանով էր կարևոր մեզ համար, մարդկանցս համար, որ անգամ դա կարևորեց Հիսուս Քրիստոսը։ Իրեն ընդունելու, իրեն ճանաչելու հարցը կարևորեց նաև Տերը։ Ուրեմն Մաթեոս ավետարանից մի հատված կուզեմ դես համար կարդամ, որտեղ Մաթեոսը վկայում է հենց այս հարցը, որ այո, Տերը հարցրեց, եկավ ժամանակը, որ իր աշակերտներին հարցրեց, թե մարդիկ ինչ են ասում իր մասին, ինչպես են ընդունում, որպես ով են ճանաչում։ Ուրեմն Մաթեոս ավետարան 16-ի, 13-ից 17 հատվածներում ասում է Մաթեոսը, երբ որ Հիսուսը եկավ դուրս գնաց Ֆիլիպյան Կեսարիայի կողմերը, իր աշակերտներն իր հետ էին, հարցնում էր եւ ասում. «Մարդիկ ինձ համար ով են ասում, թե մարդի որդին լինի»։ Իսկ աշակերտներին հարցրեց. «Ինչ են վկայում, ինչ են ասում մարդիկ իմ մասին»։ Վերջովեճո դուք շփվում եք մարդկանց հետ, խոսում եք մարդկանց հետ, ճանաչեցնում եք մարդկանց, ինչ են վկայում մարդիկ իմ մասին, ինչպես են ընդունում մարդու որդու։ Դրանք էլ ասեցին, ոմանք թե Հովանես Մկրտիչն է, իսկ մյուսները Եղիան, ուրիշներն էլ Երեմիան կամ մարգարեներից մեկը։ Նրանց ասեց, իսկ դուք ով եք ասում ինձ համար թե լինեմ։ Ուրեմն տեսեք, այնպես չի, որ ժողովուրդը չէր հետաքրքրված, չէր տեղյակ, չէր, անգամ իրենք իրենց մեջ խոսում էին, կիսվում էին, զրուցում էին Հիսուսի մասին, նրա գործնեության մասին, բայց հետաքրքիր էր, ինչպես էին ընդունում, ինչ էին ընդունում, ոմանք ասում են Հովանես Մկրտիչն է, ոմանք թե իբր մարգարեներից մեկն է, Եղիան է, Երեմիան է, զարմանալի է, ժողովուրդ ջան, այսինքն Հիսուսի կյանքի վկայությունները նախորդ գրված էր մարգարեական գրվածներում, եւ փոխանակ, որ ըստ գրվածների նրանք ընդունեին Քրիստոսին որպես Աստծուց եկած Մեսիա, տվի գործերը եւ կյանքը դա էր վկայում, ավելի հեշտ էր մարդիկ ընդունեին, թե մարգարեներից մեկն է հարություն առել եկել, քան թե Քրիստոսն է եկել։ Զարմանալի է, չէ՞, մարդկանց անհավատությունը։ Եվ երբ որ Տերը հարցրեց աշակերտներին, ասեց, «Բա դուք ինչ եք ասում մարդու որդու մասին, ով է»։ Պետրոսը, Սիմոն Պետրոսը պատասխան տվա եւ ասեց, «Դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին»։
Եվ Հիսուսը պատասխան տվավ եւ ասեց նրան. Երանի քեզ Սիմոն Հովնանի որդի, որտեղ մարմինը եւ աջունը չհայտնեց, բայց իմ հայրը, որ երկնքումն է։ Ուրեմն հետաքրքիր էր Պետրոսի վկայություն, այո, Պետրոսը վկայեց իր սրտի համոզմունքը եւ ինչ ասեց. Դու ես Քրիստոսը, կենթանի Աստծո որդին։ Եվ այսինքն Պետրոսը մի ճշմարտություն վկայեց, որը հայր Աստծուց էր հայտնված, ինչպես տեղն ասեց. Երանի քեզ Պետրոս, այս խոսքը, որ դու ասեցիր, մարմնից եւ արյունից չի, այլ իմ հոր, իմ հայրը հայտնեց քեզ, հորից էր այս հայտնությունը։ Եվ այսինքն ինչ կար այս վկայության մեջ, որի համար Տերը ասեց, երանի քեզ Պետրոս։ Իրականում, այսինքն Հիսուսը հայր Աստծուց դուրս եկած նրա էությունից ծնված որդին էր, ով Աստծուց սահմանված Քրիստոսն էր։ Հին կտակարանում շատ անգամ հենց վկայված Մեսիա, որ մարդիկ Մեսիա այդ անունով էին շատերը սպասում Քրիստոսին, կամ ինչպես նրա մասին գրված է, օծյալ Տերը, օծյալ Տերը, մարդկության Փրկիչը, որ աշխարհ եկավ մարդկության, մարդկային բնությունով եւ մարդկային մարմնով, երբ որ ասում հրեշտակները ավետիս տվեցին դաշտում հովիվներին, ով իրենց հոտերն էին պահում, այսպես ասաց, ինչ է, մեծ ավետիք ենք ավետում ձեզ, թե այսօր Փրկիչ ծնվեց Դավթի քաղաքում, որ օծյալ Տերն է։ Այո, Հիսուսը Աստծո էությունից եկավ, նրանից ծնված, նրանից դուրս եկած եկավ աշխարհ, որպես Աստծո կողմից ընտրված, որոշված, սահմանված Քրիստոս, որը հատուկ նպատակով եկավ, որպես Փրկիչ, որպես Աստծո կողմից որոշված զոհ, որ պետք է զոհ լիներ ամբողջ աշխարհի փրկության համար, մարդկության, ողջ մարդկության մեղքերի պատիժը կրող, մեղքերի համար գինը հատուցող։ Եվ դրա համար հետաքրքիր է, որ Սուրբ Գիրքը նրան անվանում է, Սուրբ Գրքում նա անվանվում է որպես Աստծո գառ, կամ ասենք օրինակ մշտընջնական զոհ, որ վեր առավ աշխարհի մեղքը։ Դրա համար հետաքրքիր է խոսում Պողոս առաքյալ հռոմեացիների 3-րդ գլխից, կուզեմ հիշեցնեմ, որտեղ հենց Աստծո վկայությունն է ասում Պողոսը, ուրեմն 3-րդ գլուխ 23-ից 26 համարը, կուզեմ կարդամ դես համար, որտեղ այսպես է ասում, ասում է, որովհետև ամենքը մեղանչեցին և Աստծո փառքից պակասված են, ձրի են արդարանում նրա շնորհքովը, այն փրկության ձեռովը, որ Հիսուս Քրիստոսում է, որին Աստված առաջուց սահմանեց քավություն լինելու համար, հավատալով նրա արյունովը, որ իր արդարությունը ցույց տա այն առաջուց գործված մեղքերի թույլտվության համար Աստծո ներելու ժամանակ, որ իր արդարությունը երևացնե այս ժամանակումը, որ ինքը լինի արդար և արդարացնող նրան, որ Հիսուսի հավատքիցն է։ Ուրեմն տեսեք, ասում եմ, ամենքն էլ մեղանչեցին, չկար աշխարհում մեկը, որ արդար մնար, բոլորն էլ իրենց կյանքով, իրենց գործերով մեղանչեցին, բայց Աստված առաջուց սահմանել էր, որ ամբողջ մարդկությանը ձրի արդարացնի, բայց դրա համար, որպեսզի այս արդարությունը հասնի մարդկանց, գին պիտի մուծվեր, հատուցում պիտի լիներ, արդար արյուն պիտի թափվեր, եւ սա ասում առաջուց սահմանեց Քրիստոսի արյամբ լինի այս փրկության գինը, վճարվի եւ մարդիկ արդարանան, ասում ինքը լինի արդար եւ արդարացնող բոլորին, ովքեր Քրիստոսին կհավատան, փառք Հիսուսին։ Դրա համար որպիսի տեղի ունենար այս փրկագործություն, այս զոհը նա մարմին հակավ, մարդկային էության մեջ եկավ եւ մարդ դարձավ, Քրիստոս օծյալ Տերը, Աստծո որդին,
Եվ ինչ է ասում Սուրգիքը, որ իրականում այո, Հիսուսը որպես մարդ նա կատարյալ մարդ է եղել, այսինքն նա ամեն ինչով նման է եղել մեզ, որպես մարդ մեզ նման մարդ է եղել, ամեն բանով փորձված, բայց առանց մեղքի, առանց մեղանչելու Սուրգիքն ասում է։ Այո, շատերը մերժում են Քրիստոսի մարդկային կողմը տարբեր մեկնաբանություններ տալով։ Բայց Սուրգիքը ինչ ասում, եթե մենք մերժենք նրա մարդկային կողմը, որ նա իրոք որպես մարդ բոլորովին մեզ նման է եղել, ունեցել է մարդկային բնություն և աստվածային, որպես աստված աստվածային, հոգով, հոգով նա որպես աստված էր, բայց որպես մարդ ուներ մարդկային բնություն։ Եվ եթե մերժենք այս կողմը, մերժած կլինենք մեր մեղքերի համար եղած զոհը, որտեղ նա ֆիզիկապես պիտի մեռներ և դատապարտեր այն մեղքը իր մարմնի մեջ, ինչպես Ռոմեացի 8-րդ գլխում է ասում։ Դրա համար հենց Եբրայեցի գրքում նորից առաքյալը խոսում է սրա մասին, կուզեմ ձեզ համար հիշեցնեմ Եբրայեցի 2-րդ գլխից 14 խոսքը, որտեղ առաքյալն ասում է, որովհետև արդ, որովհետև մանուկները արյուն և մարմնի մասնակից եղան, ինքն էլ շատ նման կերպով մասնակից եղավ նրանց, որ իր մահովը խափան է մահի իշխանություն ունեցողին, այսինքն սատանային։ Շատ նման կերպով մասնակից եղավ մեզ, որ իր մահով խափանի մահվան իշխանություն ունեցողին սատանային։ Եվ 17 խոսքում ասում, ուստի պետք էր նրան, որ բոլորովին եղբայրներին նմանվի, որ ողորմած լինի և հավատարիմ քահանապետ աստվածակույս կողման է, որ ժողովրդի մեղքերը քավի, այո, փառք Հիսուսին, այս մեծ ծրագրի համար, որ նա այո, համաձայնվեց հանուն մեզ գա մարդ դառնա, մարդկային մարմնում հայտնվի և մեղքը դատապարտի, ազատի մարդկանց մահվան իշխանությունից։ Եվ 4-րդ գլուխ արդեն Եբրայեցի 4-րդ գլուխ 14-15 խոսքերում նորից առաքյալն ասում է, որովհետև այնպիսի քահանապետ ունենք երկինքներով անցավ, անցած, որ կարող է մեր տկարություններին կարեկից լինել, մի այնպիսին, որ ամեն բանով փորձված է մեր նմանության, բայց առանց մեղքի։ Այո, փառք Աստծուն, ժողովուրդ ջան, գիտեք մի ինչ հետաքրքիր է, որ Հիսուս Քրիստոս անձնավորությունը աշխարի մեջ բացառիկ այն անձն է, որի մասին կան ավելի շատ ձեռագիր վկայություններ, քան որևէ մեկի։ Նրա կյանքը, նրա գործերը, նրա կյանքի մասին եղած պատմական այս փաստերի մասին շատ ձեռագիր վկայություններ կան։ Նմանապես երևի միակ անձնավորությունն է, որ ամբողջ աշխարհում նրա մասին կա բազում հակառակություն, հակառակվողներ, տարաձայնություններ, վեճեր, ու կարծես թե մի հատուկ հակառակություն լինի մարդկանց մեջ Քրիստոսի նկատմամբ։ Եվ այն Քրիստոսի նկատմամբ, որ ամբողջ աշխարհի փրկիչն է։ Պատկերացնու՞մ եք, այսինքն մարդիկ հակառակվում են իրենց փրկչին, իրենց համար կյանք դնողին, իրենց համար փրկություն պատրաստողին։ Աստված ողորմություն է, ժողովուրդ ջան, մարդիկ այս վիճակից դուրս գան, դրա համար այսօր տեսեք, այսօր էլ մի մեծ պայքար կա Քրիստոսի հանդեպ, և ապստամբություն է կազմակերպվում աշխարհում Քրիստոսի հանդեպ։ Կարելի ասել, մարդիկ պայքարում են, հակառակվելով Քրիստոսին պայքարում են իրենք իրենց դեմ, իրենք իրենց կյանքի դեմ։ Դրա համար թող Աստված օրհնի, ժողովուրդ ջան, դրա համար Տերը երբ որ զոհ եղավ, կատարեց իր մահվամբ, իր արյամբ, իր խաչի զորությամբ հատուցեց մարդու փրկագործությունը, հարություն առավ որպես արդար և հաղթող և ասեց ինձ է տրված իշխանությունը, թե երկնքում, թե երկրի վրա, և ամեն իշխանություն, ոչ թե մասնակի ինչ-որ մի տարածք հավետենության մեջ, այլ ամեն իշխանություն, թե երկնքում, թե երկրի վրա։ Կներեք Տերը օրհնի ձեզ, ուրեմն ես այսօր կուզեմ սա նաև նշեմ, որ այո, Տեր Հիսուսը, այսինքն պատահական մեկը չէր, որ եկավ աշխարհ, նրա աշխարգալը
Հենց այնպես չէր, ինչպես արդեն նախորդ ծրագրված որոշված էր։ Ինչպես այսօր սխալ են սովորեցնում շատ կրոններ Քրիստոսին, թեկուզ մարգարե ներկայացնելով, թեկուզ Աստծո որդի կոչելով, բայց ոչ թե որպես կյանքի առաջնորդ, ոչ թե որպես փրկիչ, անգամ ռասելականները, որ Եհովայի վկա են կոչում իրենց, նրանք սխալ ինֆորմացիա եւ տեղեկություն են տալիս Աստծո Քրիստոսի, Աստծո օձյալի, Աստծո որդու մասին։ Ես հիշում եմ 90-ականների կեսերներ, որ նոր ես Աստծո խոսքը լսում, առիթ եղավ շփվելու, հաղորդակցվելու, ներեք ժողովուրդ ջան, մի անձնավորության հետ, ով Եհովայի վկաների մեջ առաջնորդ էր ճանաչված, այդ ժամանակ նրանք ասում էին Հիսուսը հրեշտակապետ է։ Եվ տարբեր ստիզ բաներով, ինչ որ իրանց ձեռքի եղած բրոշուրներով համոզում էին այնպիսի մարդկանց, ովքեր Սուրբ Գիրք չգիտեին։ Ես էլ, որ կարդացած չէի, մտածում էի ճիշտ են ներկայացնում, հետո միևնույն ժամանակ շփվում է մի ուրիշ ընկերոջ հետ, ով որ Աստվածաշունչ էր կարդում ուսումնասիրում, նա ասում էր, ոչ, Հիսուսը Աստված է, Աստծո որդին է։ Հետագայում, երբ որ անցավ ինչ-որ ժամանակ, տեսա այդ նույն անձնավորությունը, որ Եհովայի վկա էր կոչված, ասես չէ, փոխվեց իրանց միտքը, ասեցին Աստծո որդին է։ Հետո կամաց-կամաց փոխեցին, ասեցին չէ, Աստված է, բայց փոքր Աստված է։ Այսինքն ամեն կերպ նրանք հակառակվում են Սուրբ Գրքի գրվածներին, տալով մարդկային, անգամ դիվային մեկնություններ, որ չէր համապատասխանում Սուրբ Գրքի։ Դրա համար եմ ասում, այսօր մենք որքանով ենք ճանաչում Քրիստոսին, արդյոք մենք ընդունում ենք Աստծո վկայությունները, որ Սուրբ Գրքով է վկայված, թե մենք մեր տեսակետներն ու ենթադրություններն ունենք, թե մենք ընդունում ենք այնպիսի գաղափարներ, որ որոնց մեջ փիլիսոփայական, չգիտեմ, գիտական ինչ-որ բաներով հորինված բացատրություններ են այսօր շրջանառվում մեր լուրը, մեր շուրջը։ Թող Աստված օրհնի, ժողովուրդ ջան, իրականում Հիսուսը ամբողջ մարդկության փրկիչն է։ Դրա համար ես կուզեմ այսօր ավելի շատ մի փոքր սենց ուշացում դարձնենք Հիսուս Քրիստոսի աստվածային կողմի վրա նաև, այո, նա ժամանակին մարդացավ, եկավ որպես մարդ, ապրեց երկրի վրա, ինչպես արդեն խոսեցի, չեմ ուզում նորից կրկնեմ, բայց միևնույն ժամանակ նա Աստված է կատարյալ, այո, Հիսուս Քրիստոսը կատարյալ Աստված է, թե մինչ աշխարհ գալը և թե հիմա ու հավիտյան նա կատարյալ է, որպես Աստված, և նա ունի այն անուններն ու բնութագրերը, որ ունի Աստված։ Որպես Աստված նա հավասարազոր է Հայր Աստծո և Սուրբ Հոգի Աստծո հետ։ Եվ որոշ աստվածային անուններ, ուղղակի սենց չեմ կանգնի, որոշ բաներ, համարներ կասեմ, դու կարող եք կարդալ, ժամանակի առումով ես բոլորը չեմ կարդա, բայց ես ուզում եմ կարդալ Աստծո, Հայր Աստծո առաջինը, Հայր Աստծո կողմից վկայված մի վկայություն, որտեղ Աստված Հայրը Հիսուսին անվանում է Աստված, այսինքն սա մարդու մեկնություն չի, սա մարդու կողմից եղած վկայություն չի, այլ անձամբ Հայր Աստծո կողմից վկայված խոսք է, Եբրայեցից առաջի գլուխ, ուրեմն 8-րդ խոսքից մինչև 10-րդ խոսքը այսպես է ասում, բայց որդուն ասում է, քո աթոռը ով Աստված, մինչև հավիտյանս հավիտենից է, քո թագավորության գավազանը ուղիղ գավազան է, սիրեցիր արդարությունը և ատեցիր անօրենությունը, սրա համար օծեց քեզ, ով Աստված, քո Աստվածը, ուրախության յուղով ավելի քան թե քո ընկերներին։ Եվ տեսեք ասում է, և դու ով Տեր, ի սկզբանե երկիրը հիմնեցիր և երկինքները քո ձեռքի գործն են, նրանք կկորչեն, բայց դու կմնաս, կկենաս, կմնաս, և ամենը որդի պես կմաշվեն, վերարկուի պես կգալարվեն, կգալարես նրանց, և կփոխվեն, բայց դու նույնն ես, և քո տարիները չեն պակասի։ Սա Աստծո, Հայր Աստծո վկայությունը որդու մասին,
Քո աթոռը ով Աստված հավիտյանս հավիտենից է։ Եվ տեսեք արարիչ է այստեղ ներկայացնում Հիսուսին։ Դու ի սկզբանե ստեղծեցիր երկինքը եւ երկիրները քո կամենալով եղան։ Ուշացում դասում եք, այո, որպես արարիչ Հիսուսը ներկայվեց։ Նաեւ Կողոսացիս 1-ի 13-ից նորից Պողոս առաքյալը վկայում է Հիսուսի մասին, որ այո, ամեն բան նրանով ստեղծվեց, թե իշխանություններ, թե պետություններ, թե զորություններ, թե աթոռներ երկնքում։ Եվ ամեն ինչ նրանով է հաստատ։ Փառք Հիսուսի։ Կամ մի ուրիշ անուն կուզեմ ձեզ համար հիշեցնեմ Սուրբ գրքից, որը նաև, որով նաև անվանվել է կամ ներկայացել է Աստված հինգ կտակարանում։ Նաև առաջինը և վերջինը։ Նաև Եսայա մարգարության մեջ 44-րդ գլխում, 46-րդ գլխում Աստված խոսում է այս անունով. Ես եմ առաջինը և վերջինը, Ալֆան և Օմեգան։ Այսինքն այն առաջինը ի սկզբանե եղողը և վերջինն էլ։ Եվ ասում է, ինձ հետ ջոկ ուրիշ Աստված չկա։ Այն սկզբինն էլ ես եմ, վերջինն էլ ես եմ։ Եվ այս նույն անունով խոսում է Տեր Հիսուսը հայտնության գրքի առաջի գլուխ 17-18 հատվածներում, որտեղ Հովանեսը վկայում է հենց Հիսուսի վկայությունը, որ երբ որ ես տեսա նրան, մեռելի պես եղա, ասում է, եւ խոսեց, եւ ասեց, մի վախեցիր, ես եմ առաջինը եւ ես եմ վերջինը։ Նմանապես խոսում է երկրորդ գլուխ 8-րդ խոսքում։ Մի ուրիշ անուն, որ դարձյալ հին կտակարանում Աստված խոսել է, նույն անունով ներկայացավ Տեր Հիսուսը նոր կտակարանում, նաեւ ես եմ, որ եմ, ես եմ, ես եմ Էմը։ Երբ որ ելից երրորդ գլխում է գրված, Աստված Մոսեսին ուղարկում էր Եգիպտոս, որ իսրայելացիների հետ խոսի, ասում է, Մոսեսը ասեց, երբ որ գնամ քո ժողովրդի մոտ եւ ասեմ, այսպես է ասում մեր հայրերի Աստվածը, եւ երբ որ նրանք ասեն, ի՞նչ է նրա անունը, ես ի՞նչ ասեմ, երրորդ գլուխ 13-14 համարներում է գրված, կարող եք կարդալ, եւ Աստված ասեց, գնա եւ ասիր, ես եմ, որ Էմն եմ, ինձ Էմն է ուղարկել։ Այսինքն ես եմ Գոյը, ես եմ, որ կամ։ Եվ նմանապես հենց նույն անուններով Տերը խոսեց Հովանու Ավետարանի 8:24-ում, 13:19-ում, եւ բավական եմ համարում այսքանը, եւ ուզում եմ շարունակեմ մի ուրիշ Աստվածային անուն, սրանք բոլորը Աստվածային անուններ են, որ երբեք որևէ մեկին տրված չի եւ ոչ էլ որևէ մեկը կարող է այս անունը կրել իր վրա։ Հավիտենական թագավոր։ Հավիտենական թագավոր։ Եբրայեցիս առաջի գլխից կարդացի 1:8-ը, որ ասում է, որդուն ասում է, ով Աստված քո աթոռը հավիտյանս հավիտենից է, երբեք չի վերջանալու նրա թագավորությունը։ Դարձյալ ռասելականները այսպես են ասում, Հիսուսը հազարամյակի թագավոր է լինելու, հադրանից հետո թագավորությունը հանձնելու է հոնը եւ այլևս չի թագավորելու։ Անգամ մի դրանց առաջնորդներից մեկը, մի հովիվ, որ հովիվ էր ճանաչված, վիճեց իմ հետ, ներկաներ կային, մարդիկ կողքից լսում են մեր զրույցը, նա վիճեց, ասեց, Հիսուսը հավիտենական թագավոր չի։ Ասի, սու տես խոսում, Սուրբ Գիրքն ասում է, որ Հիսուսը հավիտենական թագավոր է, և նրա թագավորությունը չի վերջանալու։ Ասեց, բաց արա Սուրբ Գրքի մեջ կարդա տենց հատված, իհարկե շատ անշնոր կարտահայտություն արեց, ես շալվարս կիչացնեմ, տենց մեր կգնամ ինչ-որ տեղ, ասեց, այնքան էր համոզված, որ իբր իր խոսքը ճիշտ է։ Հենց իր ձեռքի գրքում բացեցի, կարդացի այս հատվածը, որ Ղուկաս ավետարանից կարդացի, 1:32-33 համարներում, որտեղ ասում է, նրա թագավորությունը վերջ չի լինելու, չի վերջանալու Հիսուսի թագավորությունը, և իհարկե ամոթահար եղավ, շատերը ծիծաղեցին նրա վրա, իհարկե խայտառակ եղավ։ Դրա համար ժողովուրդ ջան, նրանք այսօր ովքեր մերժում են Քրիստոսին, մերժում են հավիտենական թագավորին։ Եվ իմ խոսքի նպատակը սա է, ժողովուրդ ջան, որ ինչպես Աստված է կամենում, որ մենք ոչ թե մենակ լսենք, այլ ընդունենք մեր կյանքում այս իրական ճշմարտությունները։ Աստված խոսել է այս բաները մեզ համար, Աստված իրանձը ճանաչեցնում է այս մեզ համար,
Որպեսզի մենք ճանաչենք մեր Տիրոջը, մեր Թագավորին։ Կամ օրինակ Եսայա մարգարեության 9-րդ գլուխ 6-րդ խոսքում աստվածային անուններով է կոչվում Հիսուսը, եւ այնտեղ այսպիսի մի անուն է գրված Հիսուսի մասին՝ հավիտենականության հայր։ Ոչ թե մենակ հավիտենական թագավոր, այլ նաեւ հավիտենականության հայր։ Այսինքն այս անսահման տարածությունը, հավիտենությունը, որ ոչ տարածության, ոչ ժամանակի սկիզբ եւ վերջ չունի։ Հավիտենություն է տիրում տիեզերքում։ Ասում է հավիտենության հայր, այսինքն այս հավիտենությունն էլ Քրիստոսից է դրված։ Դրա համար ում դեմ են այսօր պայքարում այս անբարիշները։ Ում դեմ են այսօր ապստամբություն բարձրացնում այս չարի ծառաները։ Հավիտենականության հոր, հավիտենական թագավորի։ Դրա համար ասում է երկնքում բնակվողը ծիծաղում է նրանց վրա։ Այսինքն դուք մի գործ եք բռնել, որ դուք եք տուժվելու, ով աստուն մոռացողներ։ Կամ նորից Եսայա 9:6-ում նշվում է Հիսուսի մասին. Հզոր Աստված, հզոր Աստված, ոչ թե փոքր Աստված, այլ հզոր Աստված։ Կամ օրինակ առաջի Հովանես 5:20-ում Հիսուսը անվանվում է ճշմարիտ Աստված, ասում է Աստծո որդին եկավ եւ մեզ միտք տվեց, խելք տվեց, որ ճշմարտությունը ճանաչենք։ Եվ ճշմարտություն ունենք, այսինքն դրա որդի Հիսուս Քրիստոսը, որտեղ նա է ճշմարիտ Աստվածը եւ հավիտենական կյանքը։ Տեսեք, դες ասի աստվածային որոշ անուններ, այսինքն եթե թվարկենք, բավականին ցուցակ կա, աղյուսակ կա, որ կարելի է այդ աղյուսակի մեջ նշել Քրիստոսի աստվածային անունները, որը նաև, որով նաև ներկայացել է Հայր Աստվածը։ Եվ մի բան, Գործ Առաքելոց 10:36-ում Պետրոս երբ որ քարոզում էր ժողովրդի մեջ, այսպեսի մի խոսք ասեց. «Ամենքի Տեր»։ Հիսուսին անվանեց ամենքի Տեր, այսինքն ամեն ինչի Տեր, ինչ որ գոյություն ունի երկնքում եւ երկրի վրա, ամենքի Տերը Հիսուսն է։ Փառք Հիսուսին։ Դրա համար նաեւ այս անունն է կրում, նաեւ Սուրբ Գրքում Հիսուսը այս անունն է կրում հայտնության գրքում 19:16-ում Հիսուսի համար է գրված, ասում են նրա վրա, նրա ազդրի վրա եւ նրա հանդերձի վրա գրված էր այս անունը՝ Տերերի Տեր եւ Թագավորների Թագավոր։ Տերերի Տեր եւ Թագավորների Թագավոր։ Փառք Աստծուն։ Օրինալ է մեր Տեր Հիսուսի անունը Հավիտյան, Ժողջան։ Ուրեմն ով էր Հիսուսը։ Նա Աստծո Քրիստոսն էր, Աստծո կողմից որոշված օծյալը, սահմանված փրկիչը, որ եկավ աշխարհ, որպես Աստված եկավ աշխարհ, մարդ դարձավ, մարդկային մարմին հակավ, մարդկային բնության մեջ մեղքը դատապարտեց, հարություն առավ որպես փառավոր Աստված, եւ հիմա որպես Աստված նա իշխում է երկնքում եւ երկրի վրա։ Նրան է իշխանությունը, զորությունը եւ փառքը Հավիտյան։ Նրանք, ովքեր կընդունեն Քրիստոսի թագավորությունը, նրանք պիտի ապրեն։ Դրա համար հետաքրքիր է Հովանեսի հավետարանի, կներեք, առաջի Հովանեսի նամակի 5-րդ գլուխ 9:13 համարում Հովանես առաքյալն ասում է, եթե մենք մարդկանց վկայությունները ընդունում ենք, Աստծո վկայությունը ավելի մեծ է, մենք պետք է Աստծո վկայությունը հավատանք, ոչ թե մարդիկ ինչ կարծիքներ ու ենթադրություններ ունեն։ Եվ ըստ Աստծո վկայության, ինչ է վկայել Աստված իր որդու մասին, թեև արդեն բավականին մեծ վկայություններ կարդացինք, բայց արդեն նաև այս մի կողմը կուզեմ շեշտեմ, որպեսզի մենք կարողանանք այսօր ճիշտ քայլ անենք մեր Տիրոջ առջև։ Ուրեմն Հովանեսի նամակի առաջի Հովանես 5:9-13 խոսքերում ասում է, եթե մարդկանց վկայությանը հավատում ենք, ընդունում ենք, Աստծո վկայությունն ավելի մեծ է, որտեղ սա է Աստծո վկայությունը, որ վկայեց իր որդու մասին։ Ով որ հավատում է Աստծո որդուն, վկայությունը ունի իր անձերումը, իր անձումը։ Ով որ չի հավատում Աստծուն, ստախոս է արել նրան, որտեղ չհավատաց այն վկայությանը, որ Աստված վկայեց իր որդու մասին։
Իսկն ի՞նչ է վկայել Աստված իր որդու մասին։ Եվ սա է վկայությունը, որ Աստված հավիտենական կյանք տվեց մեզ, և այս կյանքը նրա որդու մեջ է։ Տեսեք, Աստված Աստծո կողմից սահմանված մի ճշմարտություն, որի համար վկայեց Աստված։ Այն կյանքը, որ Աստված տալիս է մեզ, այդ կյանքը Հիսուսն է, Քրիստոսի մեջ է։ Ով որ որդուն ունի, նա կյանքը ունի, և ով որ Աստծո որդուն չունի, կյանք չունի։ Այս բաները գրեցի ձեզ Աստծո որդու անունին հավատացողներին, որ գիտենաք, թե հավիտենական կյանք ունեք։ Ինչու՞, որովհետև Քրիստոս ունեք։ Ուրեմն, ժողովուրդ ջան, մենք պետք է, այո, խոնարհվենք և ընդունենք այս Աստծո վկայությունը, որ մեր կյանքի համար։ Եվ այստեղ Աստված վկայեց իր որդու մասին, որ կյանքն է, Քրիստոսը մեր կյանքն է։ Ով որ Քրիստոս ունի, նա կյանք ունի։ Դրա համար եկեք խոնարհվենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի առջև, այո, ընդունենք բոլոր այն վկայությունները, թե նրա մարդեղության, որ Սուրբ Գիրքը վկայում է, և թե նրա աստվածության, և Քրիստոսի հավատքը պահենք մեր սրտերում մինչև մեր կյանքի վերջը։ Ով որ կյանք ունի, ով որ Քրիստոս ունի, նա կյանք ունի։ Սա է Աստծո կողմից որոշված ճշմարտություն։ Դրա համար մենք պետք է այսօր խոնարհվենք և Հիսուս Քրիստոսին ընդունենք մեր անձերի Տերը և Փրկիչը, և այս հավատքով պահենք, այս հավատքը պահենք մեր կյանքում մինչև վերջ։ Սա է մեր հաղթությունը, ժողովուրդ ջան։ Տեսեք, հայտնության գրքից մի համար էլ հիշեցնեմ և աղոթքի կանգնենք, խնդրենք Աստված մեզ օրհնի։ Երբ որ խոսում է 14-րդ գլխում գազանի այս վերջին ժամանակվա այս պայքարի հակառակությունների պատերազմի մասին, խոսում է նրա գործնեության մասին, որ ինչ գործնեություն պիտի առնի, բայց ես դա չեմ ուզում կարդամ, ուրեմն 12-րդ խոսքն եմ ուզում հիշեցնեմ հայտնության գրքի 14-ի 12-ում, որտեղ առաքյալը ասում է, այստեղ է սուրբերի համբերությունը, այստեղ են Աստծո պատվիրանքները և Հիսուսի հավատքը պահողները։ Այսինքն, այստեղ է սրանում է կայանում մեր հաղթությունը, սրանում է կայանում մեր ապահովությունը։ Ով որ ունի համբերություն, ով որ Աստծո պատվիրանքներն է պահում և Հիսուսի հավատքն է պահում։ Այն Հիսուսի, որ Քրիստոսն էր, որ եկավ աշխարհ։ Տեսեք, հլը դեռ շատերը, իբրև թե հլը Քրիստոս են սպասում, հլը դեռ Մեսիան պիտի գա, ոմանք սպասում են, կարծես թե հլը Մեսիան չի եկել, բայց հայտության գիրքը ասում է, Հիսուսն էր Մեսիան, Քրիստոսը, որ եկավ, և ասում է, այս սրանում է չէ հաղթություն, ով որ Հիսուսի հավատքն է պահում, էլ ուրիշ հավատքներ մամի եկեք աշխարհում, էլ ուրիշ ճանապարհներ, ուրիշ Քրիստոսներ մի սպասեք, Քրիստոս Հիսուսն էր, որ եկավ և Աստծո միսիան կատարեց և փառքով երկին գնաց։ Դրա համար ասում է Եբրայցի 10-րդ գլխում ասում է, նա մշտընջենապես նստեց Աստծո աջ կողմը, Հիսուսի համար է վկայում, և այսուհետև սպասում է, մինչև որ իր թշնամիները իր ոտներին պատվանդան դրվեն։ Այ մարդ, ինչքան ուզում եք պայքարեք, ինչքան ուզում եք հակառակվեք, ով թշնամիներ, Հիսուսը սպասում է այսօրվան, մինչև որ գան իր թշնամիները իր ոտների տակ դրվեն։ Այս է թշնամիների վախճանը։ Բայց փառք և պատիվ և օրնություն է սպասում նրանց, ովքեր Հիսուսի հավատքը ունեն իրանց սրտում և Աստծո պատվիրանքներն են պահում։ Ուրեմն, Տերը մեզ օրհնի, ժողովուրդ ջան, եկեք փառք տանք մեր Աստծուն, մեր Տեր Հիսուս Քրիստոսին, Աստծո Քրիստոսին, մեր Փրկչին, որ այսօր մենք ունենք ճշմարիտ ինֆորմացիա, ճշմարիտ տեղեկություն, ճիշտ հավատք ըստ Սուրբ Գրքի, և խնդրենք, Տեր, այո, օգնի, որ ավելի ճանաչենք քեզ, ճանաչենք քո իշխանությունը, ճանաչենք քո զորությունը, ճանաչենք քո դիրքը, դերը, և այս հավատքը պատճառ դառնա, որ մենք զորանանք և հաղթահարենք այսօրվա բոլոր դժվարությունները, այսօրվա բոլոր պայքարները, որ Հիսուսի դեմ են, Հիսուսի դեմ են դուրս եկել, մեր դեմ են դուրս եկել, մեր դեմ են դուրս եկել, Հիսուսի դեմ են դուրս եկել, որտեղ մենք Տիրոջ ժողովուրդն ենք, և նա պիտի գա մեր հետևից փառք իրեն, նա պիտի գա և փառավորի իր սուրբերին, որովհետև կյանք է դրել իր ժողովրդի համար։ Ուրեմն մենք բերեք աղոթք անենք, խնդրենք Աստված պաշտպանի մեզ։